այժմ եղանակային առաջիկական խտեսման մասին մեր երկրում։ Ընթացիկ շաբաթվա ընթացքում Վրաստանի տարածքում սպասվում է օդի ջերմաստիճանի բարձրացում, այս մասին հայտնում է շրջակայք միջավայրի ազգային գործակալությունը։ Ըստ կանխատեսման առանձին օրերին օդի ջերմաստիճանը արևմտյան Վրաստանի հարթավայրում կարող է հաստել +37, +39, արևելյան Վրաստանում +39, +41 աստիճանի։ Հանրապետության լեռնային շրջաններում ցերեկը առավելագույն ջերմաստիճանը կլինի մինչև +33, +38 աստիճան, բարձրադիր շրջաններում +28, +33 աստիճան։ Գործակալությունը զգուշացնում է, սպասվող բարձր ջերմաստիճանը բարենպաստ պայմաններ են ջերմային սթրեսի, անտարային հրդեհների և սառցադաշտերի հալման հետ կապված գործընթացների ակտիվացման համար։ Ոչ միայն մեր երկրում, այլև Կովկասյան բոլոր երկրներում սպասվում են անոմալ տաքացումներ։